Հանուն Հոր եւ Որդվո եւ Ոգուն Սրբո ամեն։ Սիրելի հավատացյալներ, բոլորդ էլ քաջ գիտեք, թե ինչ օրեր ենք մենք ապրում, բոլորս միասին։ Եվ կարծես եւս մեկ անգամ, երբ որ նայում ենք տարիների խորքից, այսպես հայ ժողովուրդը ոտքի է կանգնել վերստին պայքարելու եւ վերստին հաստատելու խաղաղությունը Արցախ եւ Հայաստան աշխարհում։ Հիմա իրականության մեջ եթե կան մարդիկ եւ նաեւ եթե ձեր մեջ կան մարդիկ, որ մտածում եք, որ այսօր մենք միայն կռվում ենք Արցախը պաշտպանելու համար, ասեմ, չարաչար սխալվում եք։ Որովհետեւ այսօր մեր պայքարը նրա համար է, որ նորից մեր ազգը ցեղասպանության չենթարկվի։ Հիմա քաղաքական իրավիճակը նաև գիտեք, չէ, ասենք այդ տարածքներ ետ դարձնել եւ այլը վերադարձնել։ Հիմա քանի անգամ ասում ենք, որ դա Արցախի անվտանգությունն է, բայց Արցախն է Հայաստանի անվտանգությունն է։ Հայաստանը ինչի անվտանգությունն է։ Պանթուրքիզմի։ Այսինքն եթե մարդիկ հայտարարում են, որ Հայաստան իրենց պատմական երկիրն է, որ Երևան իրենց պատմական քաղաքներից մեկն է, որը վստահ եղեք, որ նույն մտադրություն ունեն, նույն ցանկություն, ինչ որ կար 100 տարի առաջ։ Եվ հիշեք, առաջին հերթին մենք այսօր մարտնչում ենք, որպեսզի երկրորդ անգամ այդ ցեղասպանությունը չապրենք։ Ես ինչի եմ ուզում այս հանգամանքը առավել ևս շեշտել, որովհետև այս պատերազմի արդյունքում մենք ունենք նահատակներ, ունենք երիտասարդներ, 20-21, նաև կամավորներից են, բայց տեսնում ենք, հա մատաղ սերունդը ինչ է լինում, նահատակվում է։ Մենք պետք է այս ամեն ինչը արժևորենք։ Հիմա պատկերացրեք, ասենք բոլորը նստեն իրենց տանը, որևէ մեկը պատրաստ չլինի մարտնչելու, պաշտպանելու իր հայրենիքը, եւ հիմա մենք այս օրերի ընթացքում անընդհատ գնում ենք այսպես, նաեւ հուղարկավորում ենք մեր նահատակներին, ամենակարևոր այս միտքն ենք առաջ բերում, որ եթե իրենք չմարտնչեն, չկռվեն, բոլորս տանը նստենք, գալու են այդ նույն նահատակները, ովքեր որ ռազմի դաշտում են նահատակվելու, տան մեջ մեզ հետ միասին, բառը կոպիտ եմ ասելու, ճիշտ է եկեղեցու մեջ նայ, բոլորիս միասին մորթելու են։ Որովհետև նույն բարբարոս ազգն է, նույն բարբարոս ցեղը, նույն մտադրություններով եւ ցանկություններով։ Եվ հիշեք, որ մեր պայքարը, ուրեմն եւս մեկ անգամ կրկնում եմ, ցեղասպանության չենթարկվելու, որպես ազգ գոյություն ունենալու հավիտյանս հավիտենից ամեն։ Սա նաև մի լավագույն առիթն է, որպեսզի մենք նաև հասկանանք, որ առաջին հերթին մենք մեր հույսուն վրա պիտի դնենք, հիմա շատերդ կմտածեք մեր ուժերի վրա, առաջին հերթին Աստծու վրա։ Հիմա ես չեմ ուզում ասել, որ մենակ ենք մնացել։ Միգուցե եւ մենակ ենք մնացել, բայց մենք շատ բան չգիտենք։ Բայց այս ամեն ինչ առիթ է, որ այլևս մենք հասկանանք, որ մենք մեր հույսը առաջին հերթին դնելու ենք Աստծու վրա, ապավինելու ենք Աստծուն։ Իսկ Աստծուն ապավինել բազմաթիվ անգամներ ասել եմ ես այստեղ։ Ապավինել նշանակում է բոլորից առավել, ամեն ինչից առավել Աստծուն սիրել։ Իսկ Աստված ասում է, եթե ինձ սիրում ես, կպահես իմ պատվիրանին։
Եթե Աստծո պատվիրանը պահես, ուրեմն ամեն մեկը մեզանից պատրաստ է իր անձը զոհաբերելու իր ժողովրդի, իր ազգի, իր ընտանիքի, իր զավակի համար։ Աստծուն սիրելը պարզ զգացողություն չէ, պարզ ապրումներ չէ, դրա մեջ կա գործ եւ առաջին հերթին այդ գործը ինչն է Աստծո կամքը գործադրելը, Աստծո պատվիրաններով ապրելը։ Հիմա մենք այսօր միակամ ենք, միախորհուրդ ենք, միասիրտ ենք, փորձությունն է մեզ հավաքել այս ամեն ինչի շուրջ, բայց մենք դի հասկանանք, որ մյուս օրերին են, եթե խաղաղության օրեր են հաստատված, եւ վստահ եմ, որ հաստատվելու է, եւ վստահ եմ, որ հաղթելու ենք, այդ օրը մենք տեսնելու ենք, բայց այդ օրերին էլ պետք է անընդհատ համախմբված լինել, անընդհատ միասիրտ ու միախորհուրդ լինել, անընդհատ Աստծո պատվիրաններով ապրել, որովհետև այդ նշանակում է ուրեմն սիրել միմյանց, ներողամիտ լինել, մեկը մյուսի կարծիքը հաշվի առնել, հեռու մնալ անմիաբանությունից, հակառակությունից, ատելությունից, թշնամանքից, ողակալությունից, վրեժխնդրությունից, սովոր լինել ապրելու համեստ կյանքով, ժուժկալ կյանքով, ագահության մեջ չլինել, մտածել ազգի մասին, մտածել ուժեղ պետություն ունենալու մասին։ Եվ այսօրվա իրավիճակի մեջ մենք տեսնում ենք, որ կարծես մենակ ենք մնացել ինչ-որ միտեղ։ Ես չեմ ասում, որ հուսահատվենք։ Ես չեմ ասում, որ հուսալքվենք։ Ուրեմն Աստված թող բոլորիս իմաստություն տա, որտեղ որ ժողովրդի մեջ հավատքի կյանքն է, Աստծո պատգամն ու պատվիրաններն են, երբ որ միաբանված է ազգը ժողովուրդը, այնտեղ է Աստծո օրհնությունը, այնտեղ է Աստծո աջակցությունը։ Եվ բոլոր ժամանակներում նախորդ անգամ ես նաև հիշում եք, այստեղ ասեցի, որ օրինակ ցեղասպանության տարիներին թուրքերը մտնում էին եկեղեցի, տեսնում էին պատարագի ժամանակ մարդ չկա։ Եվ ասում էին, որ հայերի Աստված մեռել է։ Չկա հայերի Աստված։ Հիմա այս օրերին ինչքան լիքն են եկեղեցիները։ Ես ձեզ չեմ հանդիմանում, չեմ մեղադրում, ես ու ժամին էլ տեսեք, իմացել եք, որ եկեղեցին բաց է, բոլորը հավաքվել եք, եկել եք։ Բայց մեր եկեղեցիները պետք է միշտ այսպես լեցուն եւ աղոթական կյանքի մեջ լինեն։ Պատարագների ժամանակ մեր եկեղեցիները, եթե ժողովուրդը, այդ որ ասում ենք Աստծուն ապավինած, գա պատարագներին մասնակցի, մեր եկեղեցիները չեն բավականացնել։ Այս ամեն ինչը մեզ համար նաև փորձություն են, մանավանդ նաև այդ նահատակների թափած արյունը արժևորելու, միշտ միաբանված, Աստծուն ապավինելու, Աստծո զորակցությամբ, Աստծո աջակցությամբ, հաղթահարելու այս ամեն ինչը, հաղթահարելու բոլոր նեղությունները, դժվարությունները եւ վստահ լինեք, Աստծուն ապավինող ազգը շատ անգամ տարբեր տեսակ փորձությունների առջև նաև չի կանգնում։ Շատ տեսակ փորձություններ մեզ չեն հասնում։ Ես այս բային սիրելի ժողովուրդ աղոթում եմ, որպեսզի Աստված պահապան լինի հայոց բանակին, բազուկները ամրացնի, ուժ կարողություն տա, քաջությամբ լցվել, առավել ևս հայրենասիրությամբ լցվել, արժանի հարված տան, թշնամուն, աղոթենք բոլորս հայոց բանակի հաղթության համար,
որովհետև մեր պայքարը արդարության համար է։ Մեր պայքարը չարիքի դեմ է։ Մեր պայքարը հանուն խաղաղության է։ Մենք երբեք ուրիշ ազգերի վրա չենք փորձել իշխել։ Երբեք չենք փորձել ուրիշ ազգերին ստրկացնել։ Մենք խաղաղասեր ժողովուրդ ենք։ Խաղաղություն սիրող, խաղաղություն պահող ժողովուրդ ենք։ Բայց ժամանակը երբ որ գալիս է, մենք պարտավոր ենք պայքարելու։ Պարտավոր ենք մեր անձը զոհաբերելու։ Խաղաղության համար, արդարության համար։ Շնորհ սերտ յարն մերո Հիսուսի Քրիստոսի, եղիցի անձես եւ ընդամենեսյանսը ամեն։ Օրտնյալ եղերուկի շնորհացուր փոքվուն, երթագի խաղաղություն եւ Տեր Հիսուս Քրիստոս եղիցի անձես եւ ընդամենեսյանսը ամեն։